Դիլիջանի անտառապատ բնության գրկում շուտով կհայտնվի նոր մասշտաբային նախագիծ։ Մեկնարկել է Դիլիջան այ համալիրի շինարարությունը եւ արդեն այս տարվա մարտից սկսվում է նախագծի ամենակարևոր փուլերից մեկը՝ մոնոլիտային աշխատանքների իրականացումը։ Նախագիծն իրականացնում է DCD կառուցապատող ընկերությունը, որը շինթույլտվությունը ստացել է դեռևս 2025 թվականի նոյեմբերին։ Այս ընթացքում ավարտվել են հողային աշխատանքները, իսկ մոնոլիտային աշխատանքների իրականացման համար մրցույթի արդյունքում ընտրվել է Մալխասյան շին ընկերությունը, որը շուկայում հայտնի է իր որակյալ իրականացված նախագծերով։ Մոնոլիտային աշխատանքների իրականացման համար իրականացրել ենք մրցույթ եւ ընտրել ենք որպես շինարարական ընկերություն Մալխասյան շին ընկերությանը։ Մալխասյան շին ընկերությունը շուկայում ունի շատ լավ համբավ, ունի ավարտված բավական որակով իրականացրած նախագծեր։ Մենք շատ ուրախ ենք, որ ստանձնել ենք Դիլիջան այ պրոյեկտի կապալարոիդերը, դա շատ պատասխանատվություն է մեր համար։ Մեր շնորհակալություն ենք ուզում հայտնել DCD ընկերությանը վստահության համար եւ կարծում ենք այս պրոյեկտը շատ մեծ նախաձեռնություն է թե տարածաշրջանի համար, թե երկրի տնտեսության զարգացման համար։ Դիլիջան այ նախագիծը գտնվում է Դիլիջան քաղաքում, 4 կողմից շրջապատված Դիլիջանի ազգային պարկի անտառներով։ Տարածքը շուրջ 18.7 հեկտար է, սակայն շինարարությունը զբաղեցնելու է ընդամենը մոտ 1.5 հեկտար տարածք, ինչը նշանակում է ամբողջությամբ պահպանվելու են կանաչապատ գոտիները։ Համալիրը նախատեսում է նաև զարգացած ենթակառուցվածքներ։ Այստեղ կլինեն թենիսի եւ բասկետբոլի դաշտեր, ֆուտբոլի խաղադաշտ, քայլուղիներ եւ հեծանվուղիներ, էքստրեմասպորտի համար նախատեսված տարածքներ, բաց եւ փակ լողավազաններ, մարզասրահ, ինչպես նաև շուրջ 600 տեղանոց կոնֆերանս դահլիճ եւ կինոթատրոն։ Լինելու է գոլֆի դաշտ, թենիսի կորտեր, քայլուղիներ, հեծանվուղիներ, էքստրեմալ այգի, ներսում ունենալու ենք նաև փակ ֆուտբոլի, բասկետբոլի, թենիսի կորտեր, ջիմ ենք ունենալու պրոֆեսիոնալ, լողավազան բաց եւ փակ։ Նախագծի առանձնահատկությունն այն է, որ այն չի լինելու պարզապես հյուրանոցային համալիր։ Այստեղ նախատեսվում է ստեղծել նաև դետոքս կենտրոն, որը նախաձեռնողների համոզմամբ կարող է տարածաշրջանում դառնալ առողջարար զբոսաշրջության կարևոր ուղղություններից մեկը։ Այս նախագիծը մեծ կարևորություն ունի նաև երկրի կառուցապատման շուկայում։ Կառուցապատողների հայկական ասոցիացիայի նախագահի խոսքով նման նախաձեռնությունները կարևոր դեր ունեն ոչ միայն շինարարական ոլորտի, այլև երկրի տնտեսական ակտիվության աճի համար։ Նրա գնահատմամբ Դիլիջան այ նախագծի շրջանակում իրականացվող ներդրումներն ու քաղաքաշինական զարգացման ծրագրերը եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ Երևանից դուրս մարզերում նույնպես առկա է մեծ պահանջարկ եւ զարգացման ներուժ։ Դիլիջան այ նախագիծը Երևանից դուրս Դիլիջան համայնքում կարևորագույն քաղաքաշինական ներդրումային ծրագիր է, որը աչքի է ընկնում ինչպես տարածական պլանավորման տեսանկյունից, ռեգիոնի տեսանկյունից, լինելով անտառի 4 կողմից շրջապատված կանաչապատ զոնաներով, այնպես էլ ներդրումային գրավչության տեսանկյունից, որպես ներդրումային անշարժույթ ձեռք բերելու եւ երաշխավորված եկամտաբերություն ապահովելու տեսանկյունից։ Շինարարական աշխատանքները նախատեսվում են սկսել առաջիկա օրերին, իսկ ամբողջ նախագիծն ավարտել 2028 թվականի վերջին, 2029 թվականի սկզբին։ Նախագիծը պլանավորում ենք ավարտել 28 թվականի վերջ, 29 թվականի սկիզբ, 29 թվականի սկզբին նախատեսում ենք արդեն շահագործման հանձնել նախագիծը ամբողջությամբ։ Նախագծի շրջանակում արդեն մեկնարկել է բնակարանների վաճառքը։ Գնորդները հնարավորություն ունեն ձեռք բերել բնակարաններ, որոնք հետագայում կգործեն որպես ապարտ հոթելային համակարգի մաս, հանձնելով դրանք կառավարմանը եւ ստանալով պասիվ եկամուտ, ինչպես նաեւ օգտագործելով դրանք տարվա ընթացքում սեփական հանգստի համար։ Դիլիջան այը ոչ միայն նոր հանգստի եւ ներդրումների կենտրոն է, այլ նաեւ հնարավորություն բացահայտելու բնության գեղեցկությունը, ապրել առողջարար եւ ակտիվ կյանք եւ զգալ Հայաստանի մարզերի իրական զարգացման ներուժը։ Այս համալիրը պատրաստ է դառնալ տարածաշրջանի նոր խորհրդանիշը, միավորելով հարմարավետություն, բնություն եւ նորարարություն մեկ վայրում։